Ժնևում թեմ հիմնելու որոշման շուրջ բարձրացած աղմուկին այսօր անդրադարձել են մայրաթորի ներկայացուցիչները։ 1985-ին Շվեյցարիայում հիմնականում ժնևի Սուրբ Հակոբ եկեղեցու շուրջ ձևավորվել է հայոց ծուխը։ 1992-ին նրանք դիմել են Վազգեն Առաջինին թեմ հիմնելու խնդրանքով։ Հայրապետական կոնդակով հիմնվել է Շվեյցարիայի թեմը, բայց մեկ տարի անց փոխվել է եկեղեցական վարչությունն ու իսկ նորը հրաժարվել է թեմից, վերադառնալով 1985-ին հաստատված ծխական կանոնադրությանը։ Ավելին, Կանադայի թեմից Տեր Աբել Քահանամանուկյանը առանց առաջնորդի կամ մայրաթորի համաձայնության տեղափոխվել է Ժնև ու իրեն նշանակել տեղի հոգևոր հովիվ։ Գարեգին առաջին և Գարեգին երկրորդ կաթողիկոսները դիմել են նրան, իր սպասավորությունը դադարեցնելու պահանջով, բայց Տեր Աբելը շարունակել է գործունեությունը։ Հրաժարվել է հանդիպել Ժնև մեկնած մայրաթորի պատվիրակներին։ Վերջին ամիսներին հրաժարվել է նաև անձամբ ներկայանալ մայրաթոր։ Գարեգին երկրորդի տնորինությամբ նրան կարգալույծ են արել, բայց Տեր Աբելը շարունակում է սպասավորել Ժնևում։ Ավելին, նա շվեյցարացի իրավաբան է վարձել, ով նամակով դիմել է մայրաթորին, սպառնալով դատի տալ կաթողիկոսին, եթե իրեն կարգալույծ անեն։ Արշակ եպիսկոպոս Խաչատրյանի հավաստմամբ Տեր Աբելը ամսական ստանում է 8000 եվրո աշխատավարձ և եկեղեցական խորհրդի հետ 7.5 տարվա պայմանագիր ունի։ Արշակ Սրբազանը անհեթեթ է համարել մեղադրանքները, թե մայրաթորն ուզում է թեմ հիմնել Ժնևի նյութական միջոցները տնորինելու համար։ Մայրաթորը որևէ ձևով չի կարող որևէ կերպ միջամտել որևէ թեմի նյութական միջոցներին։ Թեմը, թեմի համապատասխան կառույցները իրենք են որոշում, ինչ չափով, որքանով, ինչ ձևով իրենց ներդրումը պետք է բերեն Մայրաթոր Սուրբ Էջմիածնի գործունեությանը և Հայաստանի, մեր երկրի զորացմանը։ Մինչև հիմա Մայրաթոր Սուրբ Էջմիածնի միջոցների մեջ թեմերի կողմից տրամադրված հասույթները կազմում են ըստ երևույթին 1-2%։ Որևէ ձևով նմանակնկալություն չի եղել Մայրաթորից, որ Շվեյցարիայի հայոց թեմը իր միջոցները պետքա տրամադրի։ Իրավաբանի կողմից ուղված և կարելի ասել նաև շատ հաճախ ոչ պարկեշտ արտահայտությունները, որով նա սպառնում էր դատի տալ ամենայն հայոց կաթողիկոսին, սա արդեն խոսում է այն մասին, որ հարցը շատ ավելի հեռուն է գնացել, քան կարելի էր նախատեսել, և կարգալուծության համար առնվազն երկու իրավական, կանոնական շատ լուրջ հիմք կա,